Ողջույն, դուք դիտում եք հաղորդում, որ վերաբերում է առողջ ապրելակերպին։ Մեր եթերում խոսում են բժիշկները, առաջարկում առողջ լինելու իրենց տարբերակը։ Բացի այդ, ծանոթանում ենք օգտակար մթերքներին ու նոր բացահայտումներին։ Իսկ թե ինչ է սպասվում այսօր մեր եթերում, առաջարկում եմ տեղեկանալ Վարդան Ներանց։ Մարմնամարզական էջ, լիցքաթափվում ենք, ազատվում ավելորդ քաշից ու գեղեցկանում, խորհուրդներ, հիվանդությունների նկարագրեր ու կանխարգելման ուղի, նեկտարին, միրգ, որ բնության սխալմունք է անվանվել, սակայն հետզհետե պահանջված դարձել, դիետա, որ մշակվել է բժիշկների կողմից և նաև առողջարար է, ինչ անել, եթե չեք սիրում ջուր խմել, որ մթերքները կփոխարինեն ջրին, խորհուրդներ ու բացահայտումներ մասնագետների կողմից։ Քիչ անց եթերում կհայտնվեն հենց ձեր հարցերը և դրանց պատասխանները։ Եթե դուք ևս հարցեր ունեք, ապա հղեք դրանք Կյանքի Համշնիկ ATV.am էլեկտրոնային փոստի հասցեին։ Մեր բժիշկները պատրաստ են պատասխանելու ձեր հարցերին, եղեք ավելի ակտիվ։ Բուժական ինչ միջոցի խորհուրդ կտակ դիմել փոր լուծության ժամանակ և ինչու է այն հաճախ առաջանում։ Սամվել Արաքելյան։ Հոլուծությունը աղիքների դատարկումն է մեկ և ավելի անգամներ, որը դիտվում է հեղուկ կղանքի ձևով։ Հոլուծությունը դա պաշտպանական օրգանիզմն է, որի դեպքում տոքսինները դուրս են գալիս օրգանիզմից։ Հոլուծությունը ինքնուրույն հիվանդություն չէ, այն առաջանում է տարբեր հիվանդությունների հետևանքով, այն կարող է լինել ինֆեկցիոն բնույթի, կարող է առաջանալ նաև սնդային թունավորումների ժամանակ, աղիքների բորբոքումների ժամանակ, բացի այդ հոլուծությունը կարող է դիտվել նաև տագնապի, վախի, սարսափի, անգամ ուրախության դեպքում կարող է մարդու մոտ դիտվել հոլուծություն։ Եթե մարդու մոտ առկա է քրոնիկ հոլուծություն, ուստի այս դեպքում պետք է հետազոտել, քանի որ քրոնիկ հոլուծությունը կարող է այլ օրգան համակարգերի հիվանդությունների պատճառ հանդիսանալ։ Եթե հիվանդի կղանքում, հատկապես երեխաների, մեծերի մոտ, եթե առկա է լորձ և այրոն, այս դեպքում, եթե առկա է հոլուծությունը, հիվանդին անպայման պետք է հետազոտել։ Նման դեպքում հիվանդը պետք է հետազոտվի ինֆեկցիոնիստի կողմից, գաստրոէնտերոլոգի կողմից, որի դեպքում կատարվում է կղանքի կոպրոլոգիական քննություն, բակ անալիզ, կատարվում են բիոքիմիական կլինիկական անալիզներ, քանի որ կղանքում լորձի և այրան առկայությունը կարող է միկրոբային ծագման, այսինքն աղիքային ինֆեկցիայի պատճառ հանդիսանալ։ Հետազոտությունից հետո հիվանդը կստանա մասնագիտական ոժում մասնագետի կողմից, անտիբիոտիկոթերապիա, ֆերմենտներ և այլն։ Սակայն եթե հիվանդի մոտ կղանքում առկա չէ լորձ և այրոն, դա հասարակ լուծ, այսպես կարելի է դիտել, որը կարող է դիտվել և սնդային թունավորումներից հետո, և որոշակի սնդամթերքների օգտագործումից հետո, դնայի պայմաններում կարելի է հետևյալ կերպ օգնել հիվանդին։ Հիվանդին տալիս ենք խմելու մեծ քանակությամբ հեղուկներ, մոտավորապես 2 լիտր։ Բացի այդ, աղեստամուկսային տրակտը կարելի է մաքրել կալի պերմանգանատի շատ թույլ վարդագույն, նորից եմ նշում, շատ թույլ վարդագույն հեղուկով, որը ձեր օրգանիզմը կմաքրի տոքսիններից։ Այնուհետև տալիս ենք էնտերոսորբենտներ, դա ակտիվացված ածուխն է, որը 10 կիլոգրամ քաշին տալիս ենք 1 հապ։ Բացի այդ, լուծը, այսպես ասած, անցկացնելու, թեթևացնելու տարբերակով կարող ենք հիվանդին տալ թեյ հապալասի տերևներից, տալիս ենք թեյ նրան կեղևից պատրաստված, ինչպես նաև կարող ենք տալ սուրջ, մեկ բաժակ սուրջ, որի մեջ կթալի ծայրով լցված է կիտրոնաթթու։ Եվ կարելի է պատրաստել հետևյալ բաղադրատոմսը, որը նախորդ դուք պետք է ունենաք ձեր, այսպես ասած, դեղատանը։ Վերցնել 200 գրամ ընկույզի միջնապատերը, վրան ավելացնել 200 միլիլիտր սպիրտ և 3 օր թրմել մութ տեղում։ Այնուհետև հոլուծության դեպքում տրվում է հետևյալ կերպ։ Տալիս ենք 5-6 կաթիլից օրը 3 անգամ, 4 անգամ, եթե արդեն քանակը պակասում է հոլուծության, կաթիլների քանակը նույնպես պետք է իջեցնեն, քանի որ այն կարող է փորկապության պատճառ հանդիսանալ։ Եվ ձեր սննդակարգում ավելացնեք կաթնաթթվային մթերքներ, հատկապես նարիներ խորտրվում, երեկոյան քնելուց առաջ օգտագործել։ Առիթից ելնելով կուզենայի նշել, որ կենտրոնում գործում է բազմաթիվ հետազոտություններ։ Բոլոր գործիքային հետազոտությունները կատարում են շատ մաչելի տարբերակով։ Մասնագետների առաջնակի խորհրդատվությունը կատարվում է անվճար։ Անվճար հետազոտվում է բանաձև եղծը, լյարդը, երեխաների ճիճվակրությունը։
Բացի այդ, կատարվում է ողջ օրգան համակարգի ֆունկցիոնալ դիագնոստիկա, որը հաշված րոպեների ընթացքում ցույց կտա ձեր օրգանիզմում առկա բոլոր լարվածության կետերը։ Բացի այդ, կատարվում է սրտի էխոսրտագրություն, հոլտեր մոնիտորինգ, որը կատարվում է շատ մաչելի տարբերակով։ Հետազոտվեք և եղեք առողջ։ Նեկտարինը իրոք յուրահատուկ միրգ է, սակայն այն ժամանակին բնության սխալ մունք է անվանվել։ Գիտնականները հետագայում ապացուցել են, որ այն շատ օգտակար է և ֆենոմենալ միրգ է։ Այսօր խոսելու ենք նեկտարինի մասին։ Գիտնականները ասում են, որ նեկտարինը ստեղծվել է դեղցանու ծաղկման ժամանակ, երբ ինչ-որ կերպով այդ գործընթացը այլ կերպ է կատարվել, որի արդյունքում էլ այն ոչ թե փշոտ է ստացվել, այլ հարթ մակերեսով, որն այսօր նեկտարին է կոչվում։ Մարդիկ հասկացան, որ կլասիկ ձևափոխման արդյունքում ստեղծված այս միրգը իրոք օգտակար է և համեղ, սկսեցին զբաղվել նեկտարինի աճեցմամբ։ Նեկտարինը այգեգործների սիրելի միրգն է, այն հազվադեպ է հիվանդություններ ձեռք բերում, բացի այդ նաև ցրտադիմացկուն է, վերջին տասնամյակում այն ավելի պահանջված դարձավ և ստեղծվեցին ավելի մեծ պտուղներ, դեղին միջուկով, համեղ ու հյութեղ, և այսպես, այս մրգի յուրահատուկ տեսակը պարունակում է գլյուկոզա, ֆրուկտոզա, ֆոսֆոր, կալցիում, մանգան, նատրիում, երկաթ, աց խմբի վիտամիններ, այն կարգավորում է մարսողական համակարգը, ճարպոցնունդը առավել դյուրամարս դարձնում, իսկ հակա օքսիդացնող նյութերը օգնում են պահպանել մաշկի թարմությունը և վաղաժամ ծերացումը։ Բոլոր այս նյութերը պաշտպանում են մաշկի բջիջների խոնավությունը, որի արդյունքում էլ մաշկային խնդիրները կանխվում են։ Արյան սակավության դեպքում և առիթմիաների ժամանակ խորուրդ է տրվում սերունդը ընդունելուց 15 րոպե առաջ մեկ հատ նեկտարին ուտել։ Նեկտարինի որոշ տեսակներ նաև քաղցր կորիզում են, որը շատ նման է նուշին և անգամ կարելի է նուշի փոխարեն օգտագործել։ Այն մարդիկ, ովքեր ճնշման տատանումների հետ կապված խնդիրներ ունեն, ևս պետք է օգտվեն այս մրգից, քանի որ այն պարունակում է նատրիում, ինչն էլ կարգավորում է նման խնդիրները։ Որոշ գիտնականներ ասում են, որ ուռուցքային հիվանդությունների կանխման համար նեկտարինը հիանալի տարբերակ է, այն նաև պաշտպանում է մեզ ինֆեկցիոն հիվանդություններից, ամրապնդում իմունային համակարգը, լավացնում տեսողությունը։ Բացի վերենշված հատկանիշները, նեկտարինը նաև դյուրամարս է և չի թողնում, որպեսզի երիկամներում քարեր առաջանան, հանգստացնում է նյարդերը։ Իզուր չէ, որ ստեղծվել է այս միրգը, ինչպես ասում են, ոչինչ էլ պատահական չի լինում, մնում է միայն ճանաչել օգուտները և իհարկե առողջանալ։ Իսկ քրոնիկ հազի ժամանակ օգտվեք տերևներից, 100 գրամ նեկտարինի չորացված տերևները եռացրեք 0.5 լիտր ջրում, թողեք 20 րոպե թրմվի և օգտագործեք ինչպես թեյը։ Եթերում ամենօրյա դիետաներ Edge-ն է, այսօր էլ կարաչարկենք ձեզ բժշկական դիետա։ Նրանք, ովքեր ցանկանում են ազատվել ավելորդ քաշից և առողջ լինել, պետք է հետևեն այս դիետային։ Այսօր կարաչարկենք ձեզ դիետա, որ մշակվել է բժիշկների կողմից։ Այն իրականացնելու համար հարկավոր է ամեն օր ժամը 9-ին սև թե ըմպել կամ բնական սուրճ։ Ժամը 11-ին օգտվեք 1 հատ եփացավ կիթից, 8 հատ սալորաչրից, որը կարող եք նախապես թրջել ջրում։ Ժամը 14-ին օգտվեք 200 գրամ եփած մսից, 100 գրամ եփած կամ թարմ կաղամբից ու 1 հատ գազարից։ Թույլատրելի է նաև 1 հատ նարնջի օգտագործումը։ Ժամը 17-ին օգտվեք 30 գրամ անյուղ պանրից, մեկական նարնջից ու խնձորից, և եզրափակեք ճաշացանկը ժամը 20-ին օգտվելով 250 մլլ կեպիրից կամ մածունից։ Բացի նշված ճաշացանկը պետք է հետևել նաև մի քանի կանոնների, օրինակ վեր կենալ սեղանից այն ժամանակ, երբ մի փոքր քաղցացեք։ Սնունդն ընդունելուց հետո պետք չէ անմիջապես պարկել կամ քնել, խորուրդ է տրվում ակտիվ գործով զբաղվել։ Շատ կարևոր է նաև հիշել, որ սննդի ընդունման վերջին ժամը պետք է 20:00-ին լինի և ոչ ավելի ուշ։ Առհասարակ աշխատեք դիետան իրականացնելիս հաճախ շարժվել, սնվել բնական ծակման մթերքներով, որոնք բացի քաշի վերացումը նաև առողջություն կպարգևեն։ Ահա ձեզ համար բժշկական դիետա, որ իրականացնելը այդքան էլ դժվար չէ, մնում է միայն կատարել այն, կորցնել ավելորդ քաշ և իհարկե առողջանալ։ Իսկ այժմ անդրադառնանք գիտնականների նոր բացահայտումներին, տեսնենք, թե այս անգամ նրանք ինչով կզարմացնեն մեզ։
Գաղտնիք չէ, որ մարդը 70%-ով բաղկացած է ջրից, որը եւ անհրաժեշտ է մեզ ապրելու համար։ Բայց կան մարդիկ, ովքեր չեն սիրում ամեն օր որոշակի քանակությամբ ջուր խմել։ Մենք գիտենք, որ լավ ինքնազգացողության համար պարտադիր է օրական 3 լիտր ջուր օգտագործել։ Նրանք, ովքեր դա անել չեն սիրում, ապա պետք է մասնագետների կարծիքով օգտվեն այնպիսի մոթերքներից, որոնք կալորիաներ չեն պարունակում, բայց եւ տալիս են ջրացնի անհրաժեշտ պաշար։ Նախ խորուրջի տրվում չարաշահել սուրճը, տարբեր գազավորված ըմպելիքները, մրգահյութերը, քանի որ դրանք չափից ավելի շատ քանակությամբ շաքար կարող են պարունակել։ Բացի այդ, դրանք չեն կարող մեզ ջրացնի պաշար տալ։ Այնուամենայնիվ, ինչպես լուծել այս խնդիրը, պետք է պարզապես օգտվել մրգերից ու բանջարեղեններից, որոնք 90%-ով բաղկացած են ջրից և միայն բարերար են ազդում առողջությանը։ Հատկապես լավ տարբերակ է վարունգը, ծմերուկը, դդումը, ելակը, նեխուրը, որոնք կփոխարինեն ջրին ու կօգնեն առողջ մնալ, կվերացնեն օրգանիզմից տոքսինները։ Իսկ եթե դուք ջրի սիրահար եք, ապա օգտվեք սենյակային ջերմաստիճանի ջրից, այն էլ օրական 2 լիտրից, ոչ պակաս։ Եկավ մարզվելու ժամանակը, ակտիվացնում ենք մկանային համակարգը, կազդուրվում և առույգանում։ Հիսանստած դիրքում ոտքերը ձիգ պարզում ենք ու զարգացնում կոնքազրային մկանները, ձգում ոտքերը։ Սա ոչ թե վարժանք է, այլ հանգստանալու տարբերակ, շնչում ենք ու արտաշնչում, թուլացնում մկանները նախապատրաստելով մեզ հաջորդ վարժանքին։ Հաղորդմանը սպասարկում է Էմ Զաքարյան գեղեցկության սրահը, ոճաբան վարսահարդար Ռադիկ Զաքարյանը։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, իսկ մեր խորհուրդն է ձեզ պահպանել առողջությունը, խնդիրների դեպքում անհապաղ դիմել մասնագետի օգնությանը, իսկ մենք խոստանում ենք ձեզ նոր հետաքրքիր բացահայտումներ, կհանդիպենք շատ շուտով, իհարկե ATV-ի եթերում։